opet vire hakim kaptanlarına yani Սակրկնակի չէր, սա վերջնական փուլն էր, այո, վիրահատության, վիրահատությունը այս պահին ավարտվել է, հիվանդի վիճակը բավարար են գնահատում, կատարվել է հատուկ մետաղային հարթակով ոսկրային բեկորների ֆիքսում և կոտրվածքի ֆիքսում, սա վերջնական վիրահատությունն է, նորից եմ կրկնում, հիվանդի վիճակը բավարար է։ Կարծում եմ մի քանի օր էս վաղ այդ վիրահատական շրջանում դեռևս ինքը կմնա Երևանի բժշկական կենտրոնում վերակենդանացման բաժանմունքում, որպեսզի մենք հետևենք և նվազացնենք բարդությունները, որը որ կարող է ցանկացած վիրահատությունից հետո տեղի ունենա, և մի քանի օր հետո մենք ձեզ կտեղեկացնենք, թե ինչ պլաններ ունենք հետագա իր բուժման և ապակինվան վերականգնման պրոցեսին։ Ըստ մեր ոչ, ըստ մեր փորձի այս տեսակ վիրահատություններից հետո հաշվանդամություն չի նկատվում և Արամի մոտ, Մանուկյան Արամի մոտ մենք դա չենք սպասում, որովհետև վիրահատությունը, նորից եմ կրկնում, անցել է նենց ոնց որ մենք պլանավորել ենք, բոլոր բեկորները վերականգնվել են, մետաղային հարթակը ճիշտ տեղադրվել է և դա նվազացնում է ցանկացած հետագա բարդությունները և ցանկացած հետագա խնդիրները հիվանդի առողջության հետ։ Վիրահատությունը անվճար է կատարվում։ Ճիշտն ասած, դրանով այդ հարցին ես չեմ կարող պատասխանեմ, որովհետև ինքը հատուկ հսկողության տակ է գտնվում և եթե ինձ թվում է դա պետք է այդ հարցը ուղեք իրավապահ անձանց։ Մեր բժիշկները պարբերաբար այցեր էին կազմակերպում քրեակատարողական հիվանդանոց և մենք պարբերաբար հեռախոսակապ ունենք այդ հիվանդանոցի բժիշկների հետ, իրանց հետ համաձայնացնում ենք բոլոր նշանակումները և կարծում եմ դրա ոչ մի բացասական բան դրա մեջ ես չեմ տեսնում։ Այո, և ի վերջո դա այն հիվանդներն են, որոնք վիրահատվել են Էրեբունի բժշկական կենտրոնում և ոնց որ մենք մինչև վերջ պետք է մեր գործողությունները կատարենք և որպեսի հանգիստ լինենք մարդկանց առողջության համար։